ABC-ի եթերում հերթափոխն է, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Անցած տարի հունիսի 1-ին Միացյալ Նահանգների հայ առաքելական եկեղեցու արևմտյան թեմը դատական հայց ներկայացրեց ընդդեմ Փոլ Գետի թանգարանի, պահանջելով վերադարձնել Թորոս Ռոսմինի մանրանակրությամբ զարդարած Զեյթունի Աստվածաշնչի 7 էջերը, որոնք պատկանում են եկեղեցուն և որոնց այսօրվա ըստ էության իրական տերը, ասեմ այսպես, Գետի թանգարանն է, ինչը օրենքի խախտմամբ է։ Այդ դատական գործով եկեղեցու շահերը դատարանում պաշտպանում է պարոն Վարդգես Եղեանը, ով էլ այսօր իմ զրուցակիցն է, բարի երեկո, պարոն Եղեան։ Բարև։ Մենք անպայման պետք է խոսենք այսօր և գործի էության, և թե այն քայլերի մասին, որոնք դուք եք ձեռնարկում, մանավանդ որ Գետի թանգարանը համարում է և չի ցանկանում վերադարձնել այդ էջերը, պնդելով, թե վաղեմության ժամկետն է անցել։ Բայց ես կխնդրեմ, որ այդ թեմային մենք թեման սկսենք, բարացիորեն մեկ րոպե հետո, հիմա գովաս։ Գովաս տարգելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես զրուցում ենք պաստաբան պարոն Վարդգես Եղեանի հետ, ով պաշտպանելու է Լոս Անջելեսի Գերագույն դատարանում հայ առաքելական եկեղեցու Միացյալ Նահանգների արևմտյան թեմի շահերը, հիշեցնեմ, եկեղեցին պահանջում է Գետի թանգարանից վերադարձնել օրենքի խախտմամբ ձեռք բերված Զեյթունի Աստվածաշնչի 7 էջերը, որ զարդարված են Թորոս Ռոսլինի ձեռքով։ Պարոն Եղեան, վերջերս դատարանում Գետի թանգարանը հայտարարեց, թե այս գործը իմաստ չունի շարունակել, քանի որ վաղեմության ժամկետն է անցել, սակայն դատարանը որոշեց հետաձգել որոշումը և ձեզ ժամանակ տվեց պայմանավորվելու մինչև մարտի սկիզբը։ Կարող եք պարզաբանել։ Գիտեք, երկու տեսակ օրենք կա, մեկը ժամկետի հետ կապված, մեկը հին օրենքն է, որ հին օրենքը գսե 3 տարի այն օրեն, որ անցը դեղյակ եղավ, որ աս ծերակիրը կողցված էր։ Մենք այդ ժամկետին մեջն ենք, բայց օրենքն էլ փոխվեցավ, մանավանդ հրեաներու ուժով ասեմ, որտև իրենց թանգարաններու մեջ Ամերիկայի իրենց ապրանքները կան, իրենք կուզեն, փոխեցին 6 տարվա հրին օրենքը, և պետք է անպայման անցը պետք է քիտնա, որ կողցված էր, 6 տարի այն օրեն, որ ինքը քիտցավ, ոչ թե 20 տարի առաջ մեկը հոտված մկրած էր։ Ուրեմն աս նոր օրենքին դագալ, մենք այդ նորեն օրենքի մեջ ենք, իրենք կհարցակին, որ Գետին աս նոր օրենքը, ասելով, որ ասիկա նոր օրենք է, ուրեմն իրենց ունեցած 100 տարի ապրանքներուն գրնա կողությունը լալ իմա, եթե 6 տարվով երտան և ոչ թե 4 տարվով, 3 տարվով։ Դատավոր ասա, որ աստ որոշումը ես հիմա չիպ դիարնեմ, և ես մինակ կուզեմ կիտնալ, որ ինչու դուք չեք կրնարգ, որ համացայնիլ, ուրեմն մեզի 4 ամիս տվավ, որ համացայնության կանք, մենք արդեն կալ շապատ պետք է որոշենք անցմը, որ միջամտեմ մեր քորձին, և բանակցության մեջ պիտի մտնենք։ Ասա լսեմ, որ աս բանակցությունները ասկի առաջ մենք սկսած էինք, առաջ որ թադպացինք այն օրը, որ ժամկետը երբ որ պետք չէր անցներ, ուրեմն մեր հաջախորդներուն իրավունքները պետք է պաշտպանենք, թադպացինք, անգի առաջ արդեն կխոսեինք, որ աս ծերակիրները պետք է վերադարձվին, ասոնք կողցված ապրանքներ են։ Այդ պատճառները մեկը, որ իրենք գնային, որ կսենք, որ չէ, ասիկա մենք հայեմը առած ենք, մենք ադիկան չէ ասկծանք, պատմությունը շատ բարձ է, աս էջերը 1920-ին չարտի ժամանակ ավետարանը կանի մա անցերու ծերկ անցած էր, և վերջի վերջո ավետարանը մնաց Թուրքիո մեջ, պատրիարքինքովը, իսկ մեջի 8 էջերը չի գային, կտրած էին և հանած էին, այդ անցը Ամերիկա պերավ 1920-ին, ասոնք ամեն գրնանք հետևիլ մենք, ինչ նավով եգավ, երբ եգավ, աստեղեկությունները ամեն գան, 1920-ին մինչև 1994, աս ընդանիկը բահած էր ասիկա, մեկը չեր գիտեր, որ ընդանիկն էր, չէին գիտեր, նույնիսկ 1994-ի, երբ որ ցուցահանդեսի մտրին Նյու Յորքի մեջ, անցին անունը չդիվին, ասոնք կասկածներ են։ Եթե ասիկա ինձի կպատկանի, ես ամեն հայտարարեմ ամենոր, 70 տարի չեմ բահեր անանուն։ Այո։
Ուրեմն, երբ որ գետին քնեց, 1 միլիոն դոլար դվին, 950 000 դոլար դվին, արին, ասեջերը։ Պետք է մտածենք, որ մեր եկեղեցին, մեր երկիրը, մեր ժողովուրդը չարտի մասին կմտածեին, որ որբեր ինչպես պիտի նային, ας հարցերով երբ որ սպաղին, եւ մանավանդ արևմտյան թեմը չսեմ, գելիգյո կաթողիկոսությունը, երկրեն դուրսն հետված էին, իրենք տապարական դարձան, սկիզբը Հալեբի մեջը, վերջը Բեյրութի հարվարձանները, ինչ որ եք ուզեմ ասել, եկեղեցին ալ իրենք կսպաղեին, որ եկեղեցական գործերով, ի վերջո, երբ որ ես տեսա, որ գետի մեջ ας ծերակիրները կան, հարցուցի իրենց, որոնց ծերակիրներն են ասունք, և UCLA-ի համալսարանի պրոֆեսորներուն հարցուցի, ասին Դորոս Ռոսլին, ասին Գելիգյո թեմին կպատկանի, 1256 թվականի աստվածաշունչ է սա, այո, գիտեք, օրինակ, չեմ ուզեր բանակցության մեջ շատ մտնել, երբ որ կխոսեին, որ ասի, որ ես հիշողությունը շատ լավ չէ էսի գետի պաստապաններուն հետ, Ամերիկան երբ կդան, 1400, ասի, գիտեք, ասի, 200 տարի առաջ էր, ասի գա, և կարևոր պատճառը հետևյալն է, ας ծերակիրները կպատկանին հայկական հայաստանյան եկեղեցին, հայաստանյան եկեղեցին հունական պաբիլոսական պատմություն չէ, եկեղեցի մնևոր արդի է, առողջ է, գշարունակվի եկեղեցին, ասում պետք է վերադարձնեն։ Եթե ես ճիշտ եմ հիշում, հայցում ձեզ մոտ նշված էր, որ ձեռք բերելու ժամանակ Գետիի թանգարանը գիտեր կամ պետք է իմանար, որ այս էջերը գողացված են, այսինքն դա էր ձևակերպումը, եթե ես ճիշտ եմ հիշում։ Այո, եւ գիտեք, պատճառները մեկը, երբ որ Ավետարան մգա, իրենք շատ լավ գիտեն, որ Ավետարանը Մադենատարան է, հեռախոս մեջ են ներ Մադենատարանին եւ ասել, որ աս 7-8 էջերը, եւ 7-8 էջ կսենք, որտեւ գրգին էջերա կան, ծերն է, ինչպես մեջ են բագասը, չհարցուցին, չէին ուզեր գիտնալ, եւ գետին կիցված է, որ հունական և հրոմեական ապրանքներ առած են, և դարի մահարաջ 44 ապրանք ետ դվին։ Այսինքն նախադեպը կա արդեն։ Այո, նախադեպը շատ կա, և մենք ալ իրենց ասենք, որ գիտեք, այս թատպանալու պետ չի կա, անուշությամբ կրնանք ասի կանել, կրնանք Ավետարանը հոս բերել, էջերը միացնել, ծուցահանդեսն էլ հոս, հայկական քաղուտ կա, մեծ հայկական քաղուտ կա և այլն։ Աշխարհ կա վերջապես, որը տեսնում է դա։ Իրենց բանը անի, որ աս ամենը կրնանք կնել, բայց գիտեք, սին ծուցահանդեսը կազմակերպելու համար 10 տարի ուզի։ Կնայեմ, որ կսենք, որ 10 տարի ուզեմ մեկ ծուցահանդես, այսինքն 10 տարի մի խոսիք, ասի, ադա խնդիր չէ, բայց աս ծերակիրները կպատկանին հայաստանյան եկեղեցին, կպատկանին հայաստանին, ձեզի չի պատկանիր, չէ ասին, աս մերն է, չէ խնդրեմ, ուրեմն, տա դպացինք։ Պարոն Եղան, դատական հայցով, և հայաստանյան լրատվամիջոցներն էլ այդ մասին անընդհատ գրում են, որ վերադարձնելու դեպքում, հավատանք, որ այդպես էլ կլինի, այդ էջերը վերադառնալու են Մատենադարան, և միևնույն ժամանակ ես էլ գիտեմ, որ այստեղ կան տարակարծություններ, իսկ արդյոք արժի տանել միտեղ պահել մի բան, որ աշխարհին կարող ենք ցույց տալ, և տեսեք, թե ինչ ենք ունեցել, երբ ենք ունեցել։ Այո, գիտես, Արմեն, շատ հետաքրական է, այն անձերը, որ կսեմ, որ պետք է հոս մնա, գետին պետք է նայի և այլն, մեմը ինձի հետ չեն խոսած, կամ մեր պաստապանական խումբին հետ չեն խոսած, մենք ովի մեկ հագարագություն չունինք, որ աս ծերակիրները գետիի մեջ ցույց չդրվի, մեր խնդիրը այն է, որ գետիին չի պատկանի ասում։ Այսինքն իրական տեր է նշվի։ Այո, իրական տերը, իրական տերը Հայաստանն է, հայաստանյան եկեղեցին է, օրինակ Հայաստանը 20 տարի է, որ երկիր եղած է, նոր երկիր մնա ասի գա, ուրեմն հայաստանյան եկեղեցին և Հայաստանը գուզե աս ամեն ապրանքները եկեղեցական ինչ որ կպատկանի, Հայաստան կան, դերը Հայաստանն է, եթե գուզեն իրենց հոստալ, 10 տարի հոստող մնա, բայց վարձ պետք է վճարեն, և պետք է վճարումները ունեն Հայաստանի, և կպատկանի Հայաստանին, այսինքն ես կսիրեմ ասել, որ աս մեր հրած գործը որբերը միացնելն է ընտանիքին հետ, գուզենք աս 8 էջը միանա Մադենատարանի մեջ եղած
Զեյթունի ավետարանին։ Հիմա արևմտյան թեմը կներկայացնեն Արամ Կաթողիկոսին, Գելիգյոթին։ Այո, այո։ Եվ Արամ Կաթողիկոսին հետ երբ որ խոսեցանք եւ թադը պիտի բանայինք, Արամ Կաթողիկոսը ասավ, մենք մինակ կուզենք ծերակիրները։ Մենք մինակ կուզենք ծերակիրները վերադառնան ուր։ Բեյրութ, ինչ պիտի նեն խոս։ Ավետարանը մատենատարան է, մատենատարանին հետ պետք է միանա։ Ես խնդրեմ, ուրեմն մենք թադը կբանանք։ Ասի հարցը, շատերը գսեն հոս պետք է մնա, չեմ հասկանար, որ ուրեմն ամեն մատենատարանը ինչն ենք, հոս բերենք, որտեվ գետին ավելի մարդ կուկա։ Չէ, խնդրեմ, գուզենք հայտնել, որ ով է դերը։ Այո։ Դերը հայկական եկեղեցին է եւ կառավարությունն է։ Պարոն Եղիան, ես ձեր թույլտվությամբ եւս մեկ անգամ կընդհատվեմ ուրեմն գովազդային դատարի համար, սակայն կա հիմա հարցեր ձեր առաջիկա անելիքների մասին, առավել եւս որ գոնե ես վստահ եմ մեր հեռուստադիտողներից էլ շատերը արդեն տեղյակ են, որ վաղը շաբաթ օրը կայանալու է բողոքի ցույց Գետիի թանգարանի մոտ եւ այդ մասին ավելի մանրամասն կխոսենք գովազդային դատարից հետո։ Պարոն Եղիան, մենք կանգ առանք այն պահին, երբ խոստացանք մեր հեռուստադիտողներին ավելի մանրամասն անդրադառնալ շաբաթ օրը կայանալիք միջոցառմանը։ Եկեք դուք պատմեք, ով է կազմակերպել, որն է նպատակը ի վերջո։ Գիտեք, անցնախումբ մգա, որ իսկապես հետաքրված է, որ այսպեսի հայկական Աբրանկներ պետք է իրքեր ցերակիրներ մանավանդ պետք է փուն դիրոջը երտան։ Ուրեմն իրենք կուզեն ցույցի ենթադրել գետի մուտքին դիմացը, ցցնելով որ հայ քաղուտն էլ դա կրված է ասով, մենակ հայ եկեղեցին չէ, կամ միայն փաստաբան Վարդգես Եղիանը չէ, կամ միայն փաստաբանները կուզեն որ ասնել եւ կուզեմ իսկապես հասկացնել, որ ինչ ասեմ, պաստապաններուն կորձը դրամական կորձ չէ ասիկա։ Աս էջերը մենք կուզենք, որ միանա, եւ եթե իրենք մեզի էջերը դան, էջերը կմիանան ավետարանին հետ։ Պաստապաններուն շահը ուր է, պաստապանները ուրտեղ են դրամ գարնեն։ Բացի եթե իրենք բնթեն, որ չի պիտի վերադարձնեն ասոնք, եւ ստիպված են լանք դատարանի երտալու, դատարան եւ ջուրի, որը լա, եւ ջուրին որոշում դա բադիժի, որ կողծված բրանկ էր եւ իրենք չեն ունտուն իր գով կողծված է։ Պաստերը շատ բարձ են, մենք ամեն պատմությունը գիտենք, ինչ քրություն որ եղած է գիտենք, եւ ինչպես մենք գիտենք, իրենքա գիտեն, որ կողծված բրանկ էր ասիկա։ Բարձ է։ Անադեն դրամական հադուսումի հարց կա։ Բայց ինչպես ասի, գետին գվերաթարցնե բրանկները, վերաթարցուց իդալիո 40 բրանկ, վերաթարցուց Հունաստանի 400 բրանկ եւ վերջի վերջո աս էջերնա պիտի վերաթարցնեն։ Միայն եթե մտածեք, իրենց փաստաբաններուն շահ չի գա այսօր մեջ, կուզեն աս խնդիրը շարունակեն, հետացեն, որքան կգրնան ունել, մենք պատրաստ ենք։ Եվ ուրեմն այս բողոքի ցույցը կայանալու է շաբաթ օրը, նոյեմբերի 19-ին, ժամը 11:30-ից մինչև ժամը 2-ը։ Պաստառը մենք հիմա ցուցադրում ենք արդեն մեր հեռուստաէկրաններին, նաև կա հատուկ մեքենաների կայանելու պարկինգի հատուկ վայր, որպեսի այդ խցանումներից խուսափելու համար։ Այո։ Ուրեմն մենք պետք է երևի ցուցադրենք նաև այս փոքրիկ պաստառը, ամենայն դեպս որտեղ ենք կայանելու մեքենաները։ Երկու ռոբե մուտքի արջեւին կովն է, գիտեք, անդեղեն վաներով պիտի բերեն ժողովուրդին։ Այո։ Մեր ուզածը ան է, որ քանի որ շատ նեղ դեղ է եւ չենք կրնարա ցույցը ընել այնպես, որ գուզեինք ընել, այդ չորս անգյուններուն վրա մուտքին մեր ժողովուրդը պիտի գնա, ոչ բորալ գանչել չի գա, բայց պաստառներ բռնած, ասելով որ հայկական ապրանք է, գուզենք որ աս ապրանքները միանան եւ ինչ որ կլսենք, որ մինչեւ հիմա թե երդասարտներ պիտի կան եւ թե դարեցներ պիտի կան եւ գազմագերբություն։ Համայնքը պետք է մասնակցի այս խնդրին։ Սա ազգային ինչ որ արժեք է ներկայացնում։ Շատ կարեւոր է, որտեղ գուզենք ցցնել, որ հայ քաղուտը որ հոսքա, հետաքրված է հայ քաղուտը, որ աս հայկական ցերակիրները դեր ով է եւ ինչ պիտի լա։ Բարձ։ Պարոն Եղիան, դուք հետաքրքիր բան ասացիք, որ եթե գետին համարի եւ չուզենա վերադարձնել, այդ ժամանակ կգնա դատարան, կլինի ժյուրի եւ ժյուրին կորոշի եւ միգուցե նույնիսկ դրամական
դույժ լինի։ Ես հիշում եմ, որ հայցը ներկայացնելիս դուք նախնական գնահատել էիք այս էջերը եւ ամեն էջը 5 միլիոն դոլար էր, թե Հայաստանն էր գնահատել, դա կարեւոր չէ, 35 միլիոն եւ կար նաեւ ինչ որ դույժի գործակից, որ կարող էր դառնալ 105 միլիոն։ Սակայն ես գումարի մասին չեմ ուզում այժմ խոսել, իսկ եթե գետին չվերադարձնի էջերը, եթե որոշի պահել դրանք եւ համաձայնի փողը տալ, այդ փողն էլ է գնալու մատենադարանին։ Այո։ Այսինքն եկեղեցին, ոսո պատրիարքարանը պատրաստ է այդ գումարը ամբողջությամբ տալ մատենադարանին։ Արամ Գաթողիկոսը, Գիոթեմ Գաթողիկոսը, ուզեց ծերակիրները։ Իրենց ուզածը ծերակիրը, հիմա մենք տրամով չենք հետաքրվիր։ Բայց երբ որ մենք թադը գտնանք, չեն կարնարսել կամ ծերակիրները գուտակ կամ ինչ։ Հա։ Պետք է ասենք, որ եթե չի դան, ուրեմն տրամական հաճույքներ պիտի լինեն։ Եվ օրենքը շատ բարձ է, մեմը պետք է արժեքը գտնենք, երբ որ արժեքը մեզի գարձեմ ասին 35 միլիոն է, որ քիչ բարձր գերեվագոր, բայց մասնակետը այդպես է սա։ Ամերիկյան օրենքը ան է, որ եթե ջուրին արջև գրնանք բացադրել, որ աս ցերակիրները կողծված են, ցերակիրներուն արժեքին 3 անգամ է գուտան։ Անոր համար 100 միլիոն եւ այլն գանցնի, անշուշտ շատ մարդիկ 100 միլիոններով գզարմանան եւ այլն։ Մեր ուզածը ցերակիրներն է, մենք ուրիշ բան չենք ուզեր։ Գիտեք, մի հարց էլ կա այս նույն դատական գործին վերաբերող, որը կարծես թե ուղղակի չի նշվում, բայց այդ դատական նիստը, եթե կայանա ժյուրին, եթե կայանա եւ ապացուցվի, որ գողացված է կամ նույնիսկ չապացուցվի, որ գողացված է, բայց ցեղասպանության փաստի արձանագրումը կլինի ամերիկյան դատարանում։ Այսօր, երբ Գետիի թանգարանը ասում է, թե ժամկետը անցել է, ընդունում է, որ սա ցեղասպանության հետևանքով է, որ հայտնվել է, թե ոչ։ Այսինքն, ինձ հետաքրքիր է, այդ դա եւս մի գործոն էր, որը մենք պետք է հասկանանք, որ ամերիկյան դատարանում առաջին անգամ կարող է հաստատվել, որ ցեղասպանության զոհեր են եղել։ Այսինքն, բուն ցեղասպանություն բառը։ Այո, ես գետին ովը մեկ հասկաց չունի, այսինքն պաստապանները եւ անդեղ ղեկավարներն ալ, որ ցեղասպանություն եղած է, հայկական ցեղասպանության ադենն է, որ աս 8-ը չերը բաժանվեցան դատական վճիռ։ Եթե ուզեն, մենք շատ ուրախ կլինենք, որ դատական վճիռ մըլա։ Բայց նորեն գրգնեմ, մեր հաճախորդին ուզածը պետք է ենենք, իրեն ուզածը հիմա գոյմա, աս հեջերը վերադառնան գելիգյոթեմին, որ ինքը անցնապես առնե աս 8-ը չերը դանի եւ մատենատարան։ Ես օրինակ անցյալ ամիս 20-րդ դարի դարձա Հայաստանի, Հայաստանի Երևանի եւ մատենատարանի գողքին նոր շենք մշակված է 25 միլիոն դոլարի։ Այսինքն ես կուզեմ մեր ժողովուրդը դեսներ, ինչ քեղեցիկ գետիին մեծ քեղեցիկ շենք մնեադիգա եւ մեր ցերակիրները հիմա շատ լավ գերբով բախված եւ հոն ցուցադրեն։ Ես նույնիսկ հարցուցի դնորենին Հրաչյատ Համզարյանին, եթե գրնայի գետիի ավետարանը դեսնել, ամիջապես Պերին դեսանք եւ Զեյթունի ավետարանը։ Գետի, այո, Զեյթունի ավետարանը եւ գնայեմ, որ ես որ մասնակետ չեմ աս ցերակիրներու, շատ բարձ է, ուր գդրված է աս հեջերը եւ որտեղ են արած են, քանի որ սկիզբի հեջերն են ասում։ Այո։ Գդրած են եւ գարը ամբողջովին ուրիշ է։ Անշուշտ մենք նկարեցինք ասիկա, իբր փաստ, որ եթե այն օրը որ պետք է լա դատարանի մեջ պիծցնենք, որ աս գդրված է եւ գետին քիդե որ գդրված է, դեղը մի հելազ է ասիկա։ Այսինքն ցեղասպանության փաստի ապացուցումը դատարանում դա որպես զուգահեռ մի զարգացում է։ Եվ իրենք գիտեն, որ ավետարանը ուր էր, ինչ էր, թուրքը ունեցավ, նույնիսկ թուրքը յետ բերավ Անեցկա ավետարանին վրա եւ այլ, ամեն պատմությունը լավ գիտեն։ Ափսոս, մեր ժամանակը սպառվում է, բայց ես ունեմ եւս մի հարց։ Դուք էլ գիտեք եւ ասում եք, որ գետին էլ գիտի այն հային, ով ի վերջո 90-ական թվականներին վաճառել է 950 միլիոն 1000 դոլարով, ասացիք։ 1 միլիոն։ 1 միլիոնով գրեթե, այո։ Այդ հայը հիմա կա կամ իր ժառանգորդները կա կամ իր նկատմամբ որևէ, չասեմ դատական հայց, բայց որևէ մի գործողություն կատարվել է իր հետ կապվելու փորձ կամ հասկանալու համար, թե ինչու։ Կանի մգեդեր կան, այդ անցը գա։ Այո։ Անշուշտ թորնիկն է, գա ինքը եւ հայ ինքը լսած նույն համաձայն, որ մեզի գետի պաստապանները ասին,
գավեցավ գսին գավեցավ գետին հետ եւ սին սա որ 1 միլիոն դոլարի հետ կուտամ էջերը ինձի հետ տվեք ըհը ադ մեկ երկրորդին կգսակով որ իր մեծ հայրը ավետարան ուներ բայց չուզեց ավետա իրեն գպատկանի չեմ ասում որ ավետարան ինչպես անցի մը գպատկանի եւ Ավետարանի պատմությունը որ կար, շատ քախնի օրենքը բացնային որ Զեյթունեն մինչև Մարաշպերի եւ այլն Մարաշեն եւ Իստանբուլ գնաց։ Գսերգո մեր ավետարաններ եւ մեջ են ուտե եջը հանեցինք։ Ինքը գիտեք որ ուտե եջը հանված է, բայց ավետարանը հոնց գեցին։ Ուրեմն շատ ճիշտ բան չէ, ասալս են որ ինքը Բոստոն գաբրի եւ մենք ուզեցինք իրեն հետ խոսել, բայց պաստապաններու միջոցով քանի որ դատված է։ Եթե տեք դեմպեր 16-ին ինքը ամառները գուկա Հավայի եւ մենք պաստապաններս Հավայի դերտանք եւ հոն այս տարի մեկ ամսից այո եւ թատական գերբով իրեն հարցումներ հարցնենք եւ մեր պատասխանները առնենք հաճույք մենք իրեն թեմ անսնապես խնդիր մտունենք խնդիրը պատմությունն է եւ ինքնալ ծեվով անմեղ է որ ժառանգած է ասիկա իր ընտանիքի մեջ բայց կուզենք Pastel vor asiga anor. Բարոյական խնդիր կա այստեղ։ Այո։ Եվ անշուշտ մենք որ իրեն տեսնենք, իրեն հետ խոսենք, կրնա հարցը փոխվի, բայց անշուշտ հիմա իրենը չէ, գետինգ պատկանի ասիգա։ Շատ շնորհակալ եմ, պարոն Եղեյան, մեր ժամանակը ավաղ սպառվեց, ես նայում եմ ժամացույցին, եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, շաբաթ օրը նոյեմբերի 19-ին այս տարի ցերեկը ժամը 11:30-ից մինչև ժամը 2-ը Getty Center Drive հասցեն է, պաստառը նորից մեր հեռուստադիտողները տեսնում են, հուսանք որ համայնքը ակտիվ կլինի այս անգամ եւ կկարողանա պաշտպանել այս դեպքում ազգին պատկանող այսպես ազգի շահը չեմ ուզում ասել, սա շատ ամպագորգոր բառ է, բայց այնուամենայնիվ մեր շահերը կկարողանանք պաշտպանել։ Այո, եւ գիտեք, մեր ուզածան է որ մեր ժողովուրդը պետք է արի թե ասիկա որ ծծունե որ իրենք հալյադակ կրված են ասնիտով եւ ասիկա պաստապաններու կամ թադի խնդիր չի մինակ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Եղեյան, հուսանք որ այս զրույցներ կնպաստի ավելի ակտիվ մասնակցության։ Խնդրեմ, շատ շնորհակալ եմ քեզ, շատ շնորհակալ եմ մեր ժողովուրդին, որ իրենք ալքան եւ մասնակցին մեզի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։